Okey, o var ela togella. Padras togella ne padras. Bir varken bir yine olacağız. Bir varken Susari. Bir varken ne yine uzun kozan. Չտրվեք ոչ մի սադրանքների, դուրս մի եկեք ոչ մեկը տեսարիկաների միտինգների, մենք իշխանապողություն ենք արել, որ այսօր տեր լինենք մեր երկրին, ու թույլ չտանք ոչ մի սարիկա հանկարծուզենա նորից Քոչար անգամ Սերժ բերի մեր երկրի վրա, սիրելի ընկերներ, սիրելի ներ, մենք դեռ չորացած արյուն չունենք, ազատ դեռ, դեռ գերեզմաններ կան, որ սպասում են իրենց տերերի, մարդիկ հենց իրենց երեխեքին չգիտեն ուրախությամբ դիմավորեն, թե գերեզմաններ Մի արեք այդպես բաներ, մի արեք, նա իրան սնիկայա, նա իրան, ես քեզ մի բան ասեմ, կես ժամ գայր են տեղ մնայ, որտեղ մեր երեխեքը այսքան ժամանակ ապրեցին, ամոթ, հազար ամոթ են մարդկանց, ովքեր այսօր մոռացած սուկը, հայրենիքի սուկը, հայ ժողովրդի սուկը կարողանում են այս կերպով շահագործել ազգին. Մենք հավատքով գնացել ենք ու այդ հավատքը չի լքել մեզ ամբողջ կրկնելու ժամանակ։ Մենք այսօր շատ-շատերի թվումը պարտված ենք եկել, չարաչար սխալվում են։ Հայ զինվորն ու հայ զորականը չի պարտվել։ Այն, ինչ մենք տարածքների կորուստներ ունեցել ենք վայ քաղաքական գործիչների, որոնք դարձան գործիքներ, որպեսզի որոշ հանանչիներ ունեցվածքը պահելու համար իշխանապողության տենչն իրենց տարավ դրան։ Ու բոլոր են մեր ֆրոնտերում, որտեղ մենք ժողովուրդ կարողացանք մեկուսացնել դավադիր գործողության նպատակ ունեցող խամաչիկներին, մենք այդ ուղղությամբ ունեցանք հաջողություններ։ Ես, որը ներկայացնում եմ Քարբաջարի ուղղությունը, որը համատարության ազնամարտիկների ներկայացուցիչն է, որը մենք ունեցանք հաջողություններ Քարբաջարում, ինչի համար, ոչ թե նրա համար, որ այդ ուղղությամբ հարձակումներ չկար, հակառակ, մինչև ամսի 5-ը գրեթե ամենադաժան ու ամենածանր մարտական գործողությունների թիրախեղել այդ ուղությունը, հակառակորդ երկու հարավային և հյուսիսային ուղությամբ եղել իր հարձակումները։ Քերբաջարում նույնիսկ մենք բարձունքներ ենք կորցրել։ Հա, հա, արի, հա, բայց կար ժամանակ հետո։ Եվ որ մենք մեկուսացրել ենք բոլոր նրանց, որոնք փորձել են քաղաքական ինչ-որ խաղերով, թե հողը ծախված է, անիմաստ ենք զոհվում,
նման հայտարություններ հենց մենք մեկուսացրին կարճ ժամանակում մենք հետ ենք վերել նույն բարձունքները ու մինչև հիմա մեր զորք են կանգնածակ Ելբաջարի իր բոլոր դիրքերում Հարկուպատի բոլոր ազատամարտիկներին ովքեր կանգնած են միջև հիմա Հարկուպատի ես հիմա այստեղ ոչ թե եկել եմ հայտարություն անելու կամ եկել եմ միտինգ անելու քիչ առաջ ես ընդամենը կարդացի որտեղ ես գիշերն եմ եկել Ելբաջարի ուրեմն կարդացի որ մի քանի խամաճի գրել էին որ այստեղ հավաքված են զոմբիներ Որեմ այն ազգը, որի մեջ կան տականքներ, որոնք իր ազգի նվիրյալներին, ազատամարտիկներին, զոմբիներ կարան կոչեն, որեմ այդ ազգում դեռ խնդիրներ կան, ես ուզում եմ կոչանեմ մեր ժողովրդին, մենք մի ճանապարհ ունենք, չհուսահատվեք ժողովուրդ, իմ խոսքս, մեր բոլորիս խոսքն այստեղ, ես հուսով եմ, որ իմ ազատամարտիկ ընկերների խոսքն եմ ուզում փոխանցել մեր ժողովրդին։ Մենք անձերի պաշտպանմունքով չենք ապրել երբեք։ Ես կուզեի, որ մեր լրատվամիջոցներով անպայման տեղեկացնեմ, որ մենք անելիք ունենք, մենք 92 թիվ տեսած տղերք ենք, մենք 92 թվին ավելի դաժան վիճակում ենք եղել, բայց մենք մեր մեջ ուժ ենք արածել գտնել, հավաքվենք իշխանության շուրջ։ Գերագույն գլխավոր հրամանատարի շուրջ ունեցանք ասում արդյունք։ Հիմա մենք նորից ոչ ենք անում։ Բոլոր տեսակ քաղաքական խարդավանքներին դադարեցնել։ Հավաքվենք մենք ինքներս մեր շուրջ, մեր մեջ։ Հավաքվենք ու կարճ ժամանակում մենք ազատամարտիկներով։ Այսօր փարկասով ձևավորում են բոլոր մարզերում ազատամարտիկներով ձևավորված կառույցներ։ Բանական պիտի այս շոկից դուրս բերենք, դրա համար ժողովրդի սերն ու վստահությունն է պետք, տնտեսապես Փարքասով, կառավարության աշխատանքի մեջ մենք 2 տարում տեսանք, կա ուղղվածություն, ընդամեն մեզ մի բան է պետք չխանգարել, այսօրվա վարչապետի ներկայացած ծրագիրը, որը ճանապարհին լսելով էի գալիս, կրկնակի անգամ հավասարակշռված ու իրականում այսօրվա այս վիճակից հանող, ծրագրեր են, որին մենք աջակցում ենք ու մենք զորավիկ ենք լինելու ազգովին, ոչ թե մենակ ազատամարտիկներս, ամբողջ գիտակից ժողովրդով։ Եթե մենք ուզում ենք մեր ընկերների, մեր զինվորների, մեր երեխեքի թափած այրուն անիմաստ չլինի, մենք պիտի նորից զինվենք, նորից ամրանանք, դրա համար մի բան է պետք, միաբանություն։ Միաբանվենք պիտի ժողովուրդ, մենք այսօր ստրոֆելու մենակ միտում կամ նպատակ ունեն նրանք, ովքեր Շնամուր ջրաղացին ուզում են ջուր լցնել, ում իշխանություն է պետք, իսկ նրանց է պետք իշխանություն, ովքեր թալանել են ժամանակին, թալանել են ու այսօր իրենց թալանածը պահելու համար պատրաստ են ազգի գնով անգամ դրան տալ, բերեք դուրք չտանք դրան, ու ես ոչ եմ անում իմ ազատամարտիկ ընկերներին, քանի որ առավոտվանից մեր իշխանություններն հայտարարել են, խնդրել են, կոչ են արել, որ մենք միտինգներ չանենք ու հավատալով ու այդ խոսքը հարգելով շատ շատերը ներկա չեն, դրա համար ուզում եմ մեր բոլոր ազատամարտիկների անունից հայտարարել, որ մենք ոչ թե անհատի, այլ այն իշխանությանը, այն գերագույն գլխավոր հրամանատարին, որ հետ միասին պատերազմը սկսել եք, ես վերջի պատերազմը, մինչև վերջը տանելու են, ու մենք հաղթելու ենք։ Այո, այո, այո։ Եթե մեր զինվորները մեծ, եթե մեր զինվորը մեծ խաչ է, եւ ուխացուն զինվորը մեծ խաչ է։ Հայաստանի զինվորները մեծ խաչ։ Կարևոր բան ասում։ Մեծ խաչ, մի րոպե ասեմ։ Հարգելիներս, ձեր ցավը տանեմ։ Աղբերություն, լավ լսեք ինչ եմ ասում, ներկա իրավիճակում, մեր տղեկից, մեր տղաների, մեր եկել են Էշմիածինի, հիվանդանոց, մտնում են, մարդիկ տիրություն չեն անում, ասում է, եթե դու մեղրում ես, վիրավոր է, ընգել ես, կողը ճարտվելա, պետք է դու գնաս մեղրի, թուղթ դետալ ես բերես, բայ ներնեմ ջանի, ապրեսական դրություն աշողում, իրան կարիտավորում է, գել ես լրիվ ախպերություն, մի բան ասեմ էլի, խնդրում եմ բոլորի, ռազմական դրություն ա, եսիմ իրան կարտավալ հոպարկան, ներեկություն, ներնեմ ջանի, մի վարկան, էլի, մի վարկան, լիկա, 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 լի
Կառավարությունը եկե, մարդիկ ասում են եկել ենք նիստ հայացնենք, որոշենք այս ժողովրդին, այս ցեղից անենք։ Լեղ վիճակում են։ Ասում են ռուշկեգից եք խոսում։ Գայք ձեր աթոռների տիրություն արեք, որ չջարդեն։ Արա հոկտեմբերի 27 էիք անում, մտել էիք կոտորելու։ Բանը դուխով արդար։ Արման, Արման Թաթույանը ասում են Նիկոլը բանը անում։ Ինչ որ մարդկանց մեջ եսի մինչ է տարածում, էլի որ մարդիկ չգիտեմ մեկը մեկին լարված լինի, եսի մինչ լինի։ Պարման Թաթույանի չէ դատապարտեցին, որ ազգային ժողովի նախագահի գցել են քաթուտակ, ասում են մորթ է։ Երեխային ավտոյի մեջ ասում են ավտոն շուտ տվեք, մորթ է այդ մարդը։ Էդտես բան։ Դա դատապարտեց։ Դա քուսակցություն թող դատապարտեց։ 17 վիժված քուսակցություն է քո դատապարտեց։ Քո վրանսա համայնքներով մի հատ հարցնե։ Որմի սովորական գյուղացի, որ ինչ որ մոդի մոդի մոդ չի աշխատում, ինչ որ մեկը ասում է եսի մարդը։ Դե հերթին են Սալեբինյուն, խաչ եւ ջղային խաչ է։ Ով օրելա սիկի մագեսեն տերկե, սիկի մա երեք լագոտ մարդիկ են։ 3000 ոսի կկնեն, գերտան գաչ են։ Քակ տողը դեն այլևս, մենք հայ ենք, աս հայը պիտի շնեք եւ մեր խաչը։ Այս հայն ասում։ Իրանց հերոսի տեղ են դրել։ Մենք ասանք, ով օրելա թողելա սիկի մագեսեն, երեք սիկի մա մարդիկ են, լագոտ ասանք են, մաֆիա, կաջիբի մարդիկ են։ Բաս